Ուրեմն այո, ես աշխատում եմ հանրապետական մանկավարժահոգեբանական կենտրոնում որպես ուսուցիչների վերապատրաստող եւ մենթոր հենց ներառական ուսուցման մասով աշխատել եմ ժամանակին Թումո կենտրոնում որպես ռոբոտաշինության դասընթացավար, նաև Անանյա Շիրակացու ճեմարանում որպես ֆիզիկայի եւ աստղաֆիզիկայի մասնագետ, ուսուցիչ, քանի որ մասնագիտությամբ ֆիզիկոս եմ, կրթական աշխատանքներս նաև փորձ եմ ունեցել ստարտափ հիմնադրամում, աշխատել եմ իրենց ստարտափ ակումբների կրթական նախագծերի վրա եւ խաղերի մշակման հենց բաժնում եմ առանձին կարելի ասել աշխատել, ստեղծել եմ մի քանի խաղեր եւ փորձել եմ մի քանի խաղեր հարմարացնել ըստ առարկաների, որոնք որ ստարտափ ակումբներում պատրաստվում էին ուսուցանել։ Այսօր կխոսենք մի փոքր խաղերի ստեղծման հենց սկզբունքների մասին, այսպես ասեմ, եւ մի քանի մեթոդների, թե խաղերը ընդհանրապես ինչ օրինակներում կարելի է օգտագործել։ Մնացածը արդեն ինձ թվում է հարցերի միջոցով, ովքեր որ կիրառում են խաղեր, իրենց փորձով կկիսվեն, կամ ովքեր դեռ չեն կիրառել, բայց շատ են ցանկանում, կտան իրենց հուզող հարցերը եւ փորձենք միասին լուծել բոլոր դժվարությունները։ Ես նաև ուղարկեցի ուրեմն իմ Facebook-ը եւ էլեկտրոնային հասցեն մեծ հաճույքով եւ մեծ ուրախությամբ պատրաստ եմ բոլորիդ հարցերը եւ առաջարկությունները ընդունել եւ միասին կարողանանք խաղերը փորձել բերել ուսումնական process, քանի որ իրոք խաղը մի հրաշք է եւ շատ բաների է ունակ։ Այսքանը երևի թե կարող եմ իմ մասին պատմել, եթե կան ինչ-որ հիմա ինչ-որ հարցեր, ինչ-որ հուզող թեմաներ, որոնք որ կարծում եք կուզենայիք լսել, փորձեմ խոսքի ժամանակ դրա վրա շեշտը ավելի շատ դնել։ Ուրեմն այսօրվա առանձնացված թեմաները լինելու են, թե ինչ է խաղը, ինչու է այն օգտակար սովորելու համար, ինչ խաղի տեսակներ կան եւ կրթական խաղերի մակարդակների մասին կխոսենք, խաղի տեսակները եւ կրթության մոտեցումները իրար կապեր կփորձենք գտնել եւ կանցնենք ամենաբուն հիմնարար կարեւոր թեմային, դա խաղի նախագծման փուլերն են, ինչպես խաղ նախագծենք եւ ինչ հիմնական էլեմենտներ կան կրթական խաղի մեջ, ինչով է կրթական խաղը տարբերվում ոչ կրթականից, մանկավարժություն եւ խաղեր, մի կետ, որը որ կրթական խաղի հիմնարար էլեմենտն է կազմում, ինչ կարող ենք անել դուք, ինչ կարող ենք անել մենք բոլորս հենց վաղուց։ Ինչ է խաղը։ Այս պահին կուզենայի գրավոր, տեսնեի, թե ինչ կարող եք, ինչ մտքեր կարող եք առանձնացնել, վերջում մենք սա կքննարկենք։ Ինչ եք կարծում, ինչ է խաղը։ Փորձենք մեկ նախադասությամբ բացատրել եւ ներկայացնել խաղի բնույթը, ինչ է իրենց ներկայացնում։ Առհասարակ այս հարցը բավականին բարդ է, քանի որ խաղը հիմնարար եւ բնական մի բան է, մարդու բնազդից եւ բնությունից գալիք բան է, եւ դժվար է խաղին ինչ-որ մի նախադասությամբ կարողանալ բնութագրել։ Ամենայն դեպս ես փորձեցի իմ բնութագիրը տալ եւ կքննարկենք ինչքանով է ձեր բնութագրից տարբերվելու այն։ Խաղը ֆիզիկական եւ մտավոր մարտահրավեր է, ենթարկվող որոշակի կանոնների, այն սկզբունք է, ոչ թե կանոն։ Այստեղ մի կարևոր ենթակետ կա, որը որ ըստ էության, երբ որ ման ենք գալիս գրելով, օրինակ, տարբեր հարթակներում կամ հանրագիտարանում, օրինակ, թե ինչ է խաղը, մի կարևոր կետ կա, որը որ բացակայում է, որը որ ես մտածված հանեցի, դա մրցակցության կետն է։ Առհասարակ խաղը կապում են մրցակցության հետ շատ հաճախ, երբ փորձում են բնութագրել խաղի իմաստը կամ խաղը ինչ է իրենց ներկայացնում։ Սա կարծում եմ մի փոքր սխալ մոտեցում է, ինչու, քանի որ մի շարք խաղեր կան, որոնք որ հիմնված են հենց թիմային աշխատանքի վրա, ոչ թե մրցակցության, եւ հիմքը խաղի մարտահրավերն է, այսինքն խնդիրը, որը որ պետք է խաղացողը լուծի։ Գուցե այդ խնդիրը հասարակության հետ է, այսինքն պետք է շփվի ուրիշի հետ միասին լուծեն, գուցե լինում է անհատական, գուցե լինում է մրցակցային, սակայն ոչ բոլոր խաղերն են, որ հենց այդ հիմնական էլեմենտը մրցակցությունն է համարվում, սա կխնդրեմ մենք բոլորս ֆիքսենք։ Առաջին խաղերը պատմության մեջ։ Ուրեմն ամենաառաջին խաղերը, որոնք որ պատմության մեջ եղել են, երբեք մենք չենք կարողանա գրանցել, դա կենդանական խաղերն են, այսինքն երբ որ օրինակ տեսնում ենք կապիկներն են իրար հետ խաղում, փոքրիկ կատվի ձագուկներն են իրար հետ խաղում, երեխաներն են իրար հետ խաղում, պարզ խաղեր օրինակ, փորձում են իրար բռնել, իրար կամ ճտել, կամ
այլ տեսակի ֆիզիկական կապ հաստատել իրար հետ։ Այս խաղերը այնքան վաղուց են եւ այնքան վաղուց մեր կարելի ասել մեր բնության եւ մեր մարմնի մեջ են մտած, որ չեն կարող պատմության մեջ գրի առնել, բայց արդեն մի փոքր բարդ եւ կոմպլեքս խաղերը կարող են։ Օրինակ խաղեր զառի միջոցով դեռևս 3000 տարի առաջ մարդիկ փորձել են խաղեր ստեղծել հենց զառով, այսինքն կանխատեսելով թե զառը օրինակ ինչ թիվ ցույց կտա կամ արդյոք այդ թվից ավել է թե պակաս։ Չինական դոմինոն վստահ եմ շատերի տեսանոթ, շախմատը իր գնահատականը պատմության թե ինչքան ժամանակ առաջ է եղել ստեղծված մի փոքր խառն է, այսինքն հստակ չեն կարող գնահատել, բայց մոտավորապես մեր թվարկությունից առաջ 6-րդ դարում էր եւ առաջին սեղանի խաղը, որը որ եղել է ստեղծված Եվրոպայում 19-րդ դարում, կոչվում է երջանկության դղյակ, նկարով հուսով եմ կարողանում եք տեսնել, այն մի փոքր հիշեցնում է մոնոպոլիային, իր բնույթով կարելի է ասել եւ մակարդակային խաղ է, այսինքն փորձում եք մակարդակները անցնելով հասնել վերջին մակարդակին եւ հաղթել խաղը։ Այդ բնույթի տեսակի խաղ է։ Խոսենք խաղի տեսակների մասին։ Առհասարակ խաղի տեսակները բազմաթիվ են, շատ են։ Փորձել եմ առանձնացնել միայն կարևորները, որոնք որ կրթության եւ կրթություն ստանալու սովորելու տեսանկյունից ամենակարևորն են։ Սեղանի խաղերը, որոնք բազմաթիվ են եւ հիմա բավականին մեծ տրենդ են համարվում, շատ մարդիկ թե մեծեր թե երեխաներ խաղում են տարատեսակ սեղանի խաղեր, համակարգչային խաղեր, որը որ մի կետ է քննարկման արժանի, քանի որ մի մանկավարժների խումբ կարծում է, որ համակարգչային խաղը ուսուցանող չէ, հակառակը բթացնող է, մեկ այլ մանկավարժների խումբ կարծում է, որ հնարավոր է համակարգչային խաղերը կիրառել ուսուցման հարթակներում եւ կրթություն տրամադրելու համար օգտակար դարձնել։ Կարող եմ նաեւ նշել, որ մի շարք երկրներ, հիմնական եվրոպական երկրներում կրթական խաղերի մոտեցումները հիմնականում լինում են համակարգչային միջավայրերում, այսինքն համակարգչային խաղեր են տանում, ստեղծում, որոնք որ թույլ են տալիս թե երեխային, թե մանկավարժին հեշտացնել իր ուսուցանելու գործը։ Քարտային խաղեր մի մասը կարող է լինել թե սեղանի խաղի տեսքով, թե հենց պարզապես բուն քարտային խաղեր։ Դերային խաղեր, սա մի շատ կարևոր կետ է, երբ որ խոսում ենք կրթական խաղերի մասին, ինչու, քանի որ մենք գործ ունենք երեխաների հետ, երեխաների ովքեր բոլոր տարիքային խմբերում կարիք ունեն արտահայտվելու։ Մի փոքրիկ տարիքում երեխան կարիք ունի երևակայելու եւ այդ երևակայությունը կիսելու ուրիշի հետ։ Այդ տարիքում դերային խաղը մի աշխարհ է, որտեղ երեխան կարող է իրեն դեր ընտրել եւ այդ դերի մեջ փորձել հասնել խաղի նպատակին։ Մեծ տարիքում արդեն այստեղ ավելի հոգեբանական մի փոքր ավելի կոմպլեքս իրավիճակներ են տեղի ունենում եւ դերային խաղերի միջոցով մեծ տարիքային խմբում գտնվող աշակերտները կարողանում են արտահայտել իրենց հույզերը, իրենց պատկերացումը աշխարհի, ինչպես են իրենք աշխարհը պատկերացնում։ Քվեսթեր, սա բավականին հետաքրքիր եւ ավելի քիչ կիրառվող մոտեցում է, սակայն այս մոտեցումը թե լավ է տրամաբանական տեսանկյունից եւ թե սպորտային բնություն ճանաչելու տեսանկյունից։ Այսինքն կան քվեսթեր, որոնք որ կարող է կազմակերպվել արշավի տեսքով։ Կազմակերպեք փոքրիկ մի, չասեմ ճամբար, քանի որ ճամբարը մի քանի օր է, ենթադրենք 1 օրանոց արշավ եւ այդ արշավի ընթացքում երեխաները կարողանում են ծանոթանալ բնությանը, ծանոթանալ բնության տարբեր երևույթներին, տարբեր կենդանիներին կամ օրինակ այլ բնական երևույթներին, այսպես ասեմ, կամ կարող է լինել խիստ տրամաբանական, այսինքն ստեղծեք օրինակ դասարանը ձևակերպեք որպես գանձերի մի աշխարհ, որտեղ որ երեխան մուտք է գործում լսարան եւ փորձում է տարբեր հանելուկների պատասխան գտնելով հասնել վերջնակետին։ Եվ այդ վերջնակետը կարող է լինել ամեն ինչ, ինչը այդ պահին ուսուցիչը որպես դասի նպատակ է դրել։ Սիմուլյացիոն խաղեր նման են դերային եւ քվեսթային խաղերին, քանի որ կրկին ստեղծում են աշխարհի սիմուլյացիա։ Խաղերի մեջ շատ կարևոր է հասկանալ եւ ընդունել, որ առհասարակ խաղը դա մեր կյանքի մի դրվագ է կամ մի քանի դրվագ է։ Իսկ դպրոցը դա մի հարթակ է, որտեղ որ երեխան կարողանում է ծանոթանալ աշխարհին, ծանոթանալ կյանքին։ Այսինքն թողած այդ բոլոր ակադեմիական գրքերը զուգահեռ երեխան մեծանում է ձևավորելով իր մեջ շատ կարևոր
կյանքում անհրաժեշտ հմտություններ։ Խաղը մի հարթակ է, որտեղ երեխան կարող է ծանոթանալ աշխարհին եւ կիրառական գիտելիքներ ստանա կյանքի մասին։ Հետևաբար սիմուլյացիոն խաղերը կարող են լինել հենց կյանքը բնութագրող, հենց կիրառական կենցաղային իրավիճակները բնութագրող դեպքեր, երբ երեխան կկարողանա այդ դեպքերին լուծումներ տալ։ Բակային ժողովրդական խաղեր։ Շատ կարևոր մի խաղի տեսակ է, էլի բավականին հին եւ պատմության մեջ գրանցված շատ հին խաղեր են եւ ի տարբերություն մնացած այդ պատմության գրքում գրված խաղերի, բակային խաղերը սերնդե սերունդ են փոխանցվում։ Այսինքն երեխան սովորում է մեծից կամ սովորում է մեկ ուրիշ երեխայից, ով մեծից էր սովորել։ Նման մի օրինակ կա բակային բավականին հին պատմությամբ հայտնի 7 քար խաղը, որը որ վստահ եմ բոլորս խաղացել ենք բակում։ Այդ խաղը, եթե մենք փորձենք բերել կրթական հարթակ, մենք բազմաթիվ հարցեր կարող ենք առանձնացնել, որոնց պատասխանը երեխան ստանում է այդ խաղը խաղալիս։ Սպորտային խաղեր, սա բոլորս գիտենք եւ մի մասը նույնիսկ հետևում ենք այդ խաղերին, ակտիվացնող խաղեր։ Այս խաղերը հիմնականում լինում են կարճ տևող խաղեր, կարող են լինել 1-2 կամ ամենաշատը 10-15 րոպե, ինչու, քանի որ եւ իրենք ամենահեշտն են իմպլեմենտացում դասարանում, քանի որ այս խաղերի հիմքը դրված է երեխային ակտիվացնելը, երբ որ բավականին բարդ թեմա ենք մենք դասավանդում կամ ունենք թեմաներ, որոնք որ իրար հաջորդող են։ Մենք այսօր այս թեմայի մասին խոսել ենք եւ ուղղակի մի անգամից անցում կատարենք այլ ավելի բարդ կոմպլեքս թեմայի։ Այդ պահին ակտիվացնող խաղը, որը որ մեջտեղի 5 րոպեն մենք կարող ենք օգտագործել, թեկուզ դասամիջոցի ժամանակ, կտա մեծ օգուտ, թե երեխային, թե ուսուցչի։ Երեխան կակտիվանա, որովհետև երեխայի հիմքը հենց այդ էներգիան է, որը որ բոլոր տարիքներում ուզում է ամեն ձև կիսի։ Ուսուցչի համար էլ կլինի դրական, քանի որ կակտիվացնի իր ուղեղի մի շարք ուղեղի կիսագնդերը եւ կստիպի երեխային ավելի ուշադիր լինել դասի ժամանակ։ Նմանատիպ խաղերի օրինակները բազմաթիվ են, օրինակ պարզ մի խաղ տարբեր ձեռների շարժումների, երբ օրինակ այսպես ես փորձում անել, տեսեք իմ մոտ մի քիչ դժվարացավ նույնիսկ։ Այսպիսի շարժումները արագ անելով քո ուղեղի կիսագունդը փորձում ես լարել եւ ստիպել, որպեսզի ավելի ուժեղ, ավելի զգայուն լավ աշխատի։ Այդ խաղերը կարող եք օգտագործել դասամիջոցների կամ դասի մեծ դասի, օրինակ 40 րոպեանոց դասի ամեն 20 րոպեն մեկ։ Մրցակցային թիմային խաղեր, այս խաղերի մասին խոսեցինք, երբ որ բնութագրեցինք հենց խաղը, որ այն կարող է լինել եւ մրցակցային, այսինքն հիմքը դրված լինի անհատականությունը, ամեն մեկը որպես անհատ խաղը խաղա եւ կարող է լինել թիմային, այսինքն օրինակ կարող ենք ձևավորել ստանալ մի խաղ, որտեղ որ ուսուցիչը մեկ խաղացող է եւ ընդհանուր մեծ դասարանը մեկ խաղացող է եւ խաղում են իրար դեմ, այսինքն պետք է թիմը կարողանա ուսուցչին հաղթի։ Օրինակ գիտելիքներով այդ դասի վերաբերյալ, օրինակ։ Այսինքն այստեղ էլ մենք հասնում ենք նրան, որ պարտը դիշ չի, որպեսզի խաղը լինի մրցակցային։ Խաղի պատմության մեջ մի շարք սեղանի խաղեր կան, որոնց հիմքը դրված է հենց ոչ մրցակցային լինելը, քանի որ բոլոր խաղացողները միասին խաղում են խաղի դեմ։ Իսկ խաղի կանոնները այնքան բարդ են, այնքան դժվար եւ մարտահրավերային, որ թիմը պետք է միասին կարողանա այդ խաղի դեմ խաղա, որպեսզի հաղթի խաղին, այսպես ասեմ, խաղի ընթացքին։ Զգայական խաղեր։ Այս խաղերը կարող են լինել երաժշտական, մոտորիկայի, պարային, նմանատիպ խաղերը շատ կարևոր են թե կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների համար եւ թե բոլոր առանձնահատկություններ ունեցող երեխաների համար։ Զգայական խաղերը սա մի տեսակ է, որը որ կարող եք օգտագործել հենց նման երեխաների հետ աշխատելիս եւ նույնպես տալ օգուտ մյուս երեխաներին։ Առհասարակ բոլոր խաղերն էլ կարելի է խաղալ կրթության առանձնահատուկ պայման ունեցող կարիք ունեցող երեխաների հետ։ Պարզապես տեղ հարցը արդեն խաղի ստեղծման մասին է։ Ինչպես պետք է խաղը ստեղծենք։ Ինչու խաղալ։ Ինչպես նշեցինք, խաղը բնազդների վրա է հիմնված, ուզես չուզես դու խաղում ես։ Ծանոթացնում է աշխարհին, թույլ է տալիս սովորել սխալներից եւ ամենակարևորը մինիմալ ցավով սովորել սխալներից, քանի որ խաղի ժամանակ դու սովորում ես սխալներից չնեղվել առաջինը, երկրորդը շատ ավելի թեթև սխալներ են եւ թեթև զգացողություն ես ունենում սխալվելիս։
դարձնում է ինքնուրույն, քանի որ դու արդեն կարողանում ես ինքնուրույն խնդիրներ լուծել։ Օրինակ, եթե ունենք երեխա խնդիր ունեցող ինքնուրույն աշխատանքներ կատարելու կամ առհասարակ ինքնուրույն որևէ առաջադրանք կատարելու, թե տանը, թե դասալսարանում, այստեղ խաղը բավականին լավ մշակած խաղ է, որը որ հիմքը լինելու է ինքնուրույնությունը, կկարողանա երեխայի մեջ զարգացնել այդ հմտությունը։ Ամենակարևորը խաղը գործնական է, այն նաև ունի տեսական բաղադրիչը, բայց հիմքը գործնական է, քանի որ մեր ակադեմիական գրքերը եւ նյութերը շատ են լցված տեսական նյութով, գործնական բաղադրիչը բավականին շատ է բացակայում եւ ուսուցիչը մեծ խնդիր է ունենում տեսական նյութը բերել գործնական հարթակերպ, որ երեխան կկարողանա կիրառել իր ձեռքերով գիտելիքը եւ հետեւաբար վստահ լինել, որ այդ գիտելիքը նա ստացավ, ոչ թե անգիր արեց, հա։ Այստեղ խաղը նույնպես լավ օգնություն է, քանի որ ամբողջ խաղի հիմքը գործնական է, այն չի կարող լինել միայն տեսական։ Խաղերը կարող են զարգացնել մարդու մտածելու արագությունը, որոշում կայացնելու հմտությունները եւ կարճաժամկետ հիշողությունը։ Սա գիտական ապացուցված փաստ է, որ խաղը ինքը հասնում է հենց քո ուղեղի աշխատանքի վրա։ Եվ վերջապես խաղալը հավես է, բոլորը խաղալ սիրում են, անկախ տարիքից։ Կրթական խաղերի երկու մակարդակ։ Ունենք երկու ցածր եւ բարձր մակարդակներ առանձնացված։ Եթե նայենք բաղադրիչներին, շատ արագ կնմանեցնենք Բլումի տաքսոնոմիային, ինչու, քանի որ, ինչպես նշեցինք, կրթական խաղը ինքը լրիվ մանկավարժական հիմքի վրա կառուցված մի մոդել է։ Եվ այստեղ Շնորհակալ եմ, կարծես թե չի լսվում այն ձայն։ Շատ լավ, շարունակենք։ Ցածր մակարդակը այստեղ տեսնում ենք հիշել, մտապահել, հասկանալ, կիրառել։ Կարող ենք ստեղծել խաղ, որը որ կլինի այս ամենապարզ մոդելով, սա իրականում բավականին պարզ մոդելային խաղ է։ Ինչ որ բան հիշել, այդ երևույթը հասկանալ եւ տեղում կիրառել։ Մի փոքր ավելի բարձր մակարդակը, որը պահանջում է այս ցածր մինիմալ մակարդակի գոյությունը, կարելի ասել հիմքը, սա արդեն վերլուծել, գնահատել, ստեղծելն է, երբ որ խաղի մեջ կա վերլուծելու բաղադրիչ, այսինքն ստեղծված գիտելիքի վրա կատարվում է վերլուծում, գնահատում եւ ստեղծում։ Նմանատիպ խաղերը հիմնական ստրատեգիկ խաղեր են, որոնք որ ստիպում են ստրատեգիկ կանոններ մշակել եւ կարողանալ օրինակ գրավել աշխարհը կամ գրավել այդ վիրտուալ երկիրը քո ստրատեգիկ մտածելակերպով։ Նման խաղերը հիմնականում շատ լավ եւ հետաքրքիր ձևի կարող են կիրառել պատմության դասերին, քանի որ պատմությունը դա մի առարկա է, երբ երեխան տեսական նյութից ձևավորում է գիտելիք, թե ինչ կարող է ստեղծել, թե ինչ կարող է չանել հետագան, սովորել սխալներից։ Խաղերի նախագծման փուլեր։ Եկանք ամենահետաքրքիր եւ կարևոր մեր թեմային, ինչպես ենք նախագծում խաղերը։ Խաղերի նախագծման հիմնական 6 քայլեր կան, որոնք որ մենք հետևում ենք. հետազոտել, նախագծել, ստեղծել, գնահատել, կիրառել, թեստավորել։ Բոլոր կետերը իրենցից բավականին կարևոր մի բլոկեր են եւ ամեն մի այդ կետը իրենից ներկայացնում է մի քանի ենթակետերի բազմություն, հետեւաբար պետք է այդ բոլոր ենթակետերը հատ-հատ կատարենք, որպեսզի այս մեծ բաժինը ավարտվի։ Հետազոտել։ Ինչ է նշանակում հետազոտել խաղը։ Հետազոտել, որպեսզի ստեղծել խաղ։ Մենք հասկանում ենք ով է մեր թիրախումբը։ Այստեղ շատ կարևոր է մանկավարժի եւ հոգեբանի գիտելիքներ ունենալու փաստը, քանի որ երբ որ մենք հասկանում ենք, որ մեր թիրախումբը ենթադրենք 3-րդ դասարանն է, կամ ենթադրենք 7-րդ դասարանն է, կամ շատ ավելի բարդ 12-րդ դասարանն է, այդ թիրախումբը միանգամից գալիս է իր ամբողջ խնդիրներով, այսինքն իր ունեցած այդ փունջը խնդիրների եւ լուծումների եւ մոտեցումների։ Մենք այստեղ սկսում ենք թիրախումբը հատ-հատ հանել, առանձնացնել առանձնահատկություններ այս թիրախմբի։ Օրինակ, ինչ նախասիրություններ ունի այս թիրախումբը, ինչ է դուր գալիս,
Ինչպես է անցկացնում իր ազատ ժամանակը թիրախումբը, ինչ է սովորում թիրախումբը, թիրախմբի այս տարիքային կամ 1 տարվա մեր ծրագիրը, ինչ կարևոր նյութերի շուրջ է, ինչ կարևոր հմտությունների շուրջ է ստեղծված։ Ինչ ենք կառուցում։ Արդեն երբ որ մենք գիտենք մեր թիրախումբը իրենից ինչ է ներկայացնում, մենք կարող ենք հասկանալ, թե մենք ինչ լուծում ենք ուզում տանք։ Օրինակ մենք գիտենք, որ վստահաբար 3-րդ դասարանի երեխայի համար կարևոր է մաթեմատիկան իմանալ բազմապատկման աղյուսակը։ Եվ այստեղ մեզ մոտ մի խնդիր է, որ մենք թիրախումբը գիտենք, որ սիրում է օրինակ մուլտֆիլմներ, թիրախումբը գիտենք, որ սիրում է տարբեր հեքիաթներ։ Սա կարող է լինել տարբեր նախասիրություններ, հա։ Կառուցում ենք եւ գիտենք, որ եթե խաղը չլիներ, մենք խաղ չունենայինք, մենք կկառուցենք այս տրադիցիոն քայլերով լուծում, ինչպես երեխային սովորեցնենք բազմապատկման աղյուսակը։ Փորձում ենք այդ լուծումը, որը որ մենք արդեն ունենք, բերենք խաղի դաշտ։ Ինչ է դա նշանակում։ Մենք պարզապես մեր միջավայրը փորձում ենք հարմարացնել ըստ այդ մեր տրված լուծումի, որը որ արդեն կլինի խաղ, որը որ մենք արդեն դարձնելու ենք խաղ։ Փորձել ենք հասկանալ խաղի նպատակը։ Խաղի նպատակը ըստ էության շատ կարևոր կետ է, քանի որ եթե մենք ունենք ծրագիր, եւ մեր ծրագրի նպատակը գիտենք, դա 3-րդ դասարանի աղյուսակը, օրինակ մաթեմատիկական բազմապատկման աղյուսակը իմանալն է, մեր խաղի նպատակը դարձնում ենք, որպեսզի այս բազմապատկման աղյուսակը կիրառվի կյանքում։ Օրինակ, մենք կարող ենք ստեղծել սիմուլյացիա խանութի, որտեղ որ մեզ մոտ արժույթը դրամը չի, օրինակ դոլարն է, այսինքն մենք գործ ունենք փոքրիկ թվերի հետ, կարող ենք կազմակերպել բազմապատկում եւ փորձում ենք այդ ձևով ձևակերպենք մի խանութ, որտեղ որ ամեն մեկին տալիս ենք դեր, մեկը կլինի վաճառող, մեկը կլինի գանձապահ, մեկը կլինի հաճախորդ եւ տարբեր այդ դերերը տալով մենք կարող ենք դնել ընդհանուր մեկ նպատակ, որպեսզի երեխան կարողանա ճիշտ առևտուր անի եւ հաղթի այն երեխան, ում ձեռքին ամենաշատ գումարը կհայտնվի, արդար վաստակած այդ գումարը։ Այստեղ մենք բերում ենք միանգամից մի քանի խնդիր ենք լուծում։ Երեխան սովորում է կիրառել իր գիտելիքը բազմապատկման աղյուսակի եւ նաեւ սովորում է հասարակության մեջ իրեն ճիշտ պահել, օրինակ ճիշտ դրսևորել, ինչ եմ ես անելու, եթե մենակ գնամ խանութ։ Մի քանի խնդիր է միանգամից այստեղ լուծվում։ Կարևոր է, սա մի օրինակ էր, որը որ հենց հիմա օթում ես բերեցի, իհարկե այս օրինակը բազմաթիվ իր վատ կողմերը կունենա եւ շատ ավելի ուսումնասիրելու կարիք կունենա, բայց տեսեք, սա պարզապես խաղի նպատակ էր եւ խաղի ժանր էր, որը որ ես հիմա արեցի, ես մտածեցի, որ խաղը լինելու է սիմուլյացիոն ձևի խաղ, այսինքն ես ստեղծել եմ խանութի սիմուլյացիա։ Փորձում եմ ման գալ, ինչ նմանատիպ խաղեր կան, շատ լավ, կփորձեմ այդ խաղին նմանը ստանալ, կամ հենց այդ նույն խաղը ձևափոխել, ավելի հեշտ կլինի գործս։ Նման խաղ չկա, ավելի լավ, կլինեմ առաջին ստեղծողը եւ հետո կկիսեմ ուրիշների հետ։ Գուցե հետագայում գիրք դառնա խաղերի ձեռնարկ, ինչու՞ չէ, շատ լավ գաղափար։ Հենց մենք արդեն այդ ամբողջ գիտելիքը ունենք մեր, այսինքն կարելի ասել մեր հետևի այդ մեջքը, հա, հետազոտած։ Մենք արդեն նախագծում ենք, սկսում ենք առանձնացնել հատ-հատ առաջադրանքները, օրինակ ինչ առաջադրանք է լինելու, առաջադրանք, որ խանութում գնի ապելսին, օրինակ, չգիտեմ, առաջադրանքներ, որոնք որ պետք է երեխան կատարի, որպեսզի ձեր դասը, հենց կրթական դասը համարվի ստացված, եւ այդ առաջադրանքները փորձում ենք ամեն ձև տեսնել, թե ինչպես կարող ենք բերել խաղի հարթակ։ Այսինքն մենք ոչ թե խաղն ենք մտածում ու այդ խաղը հարմարեցնում մեր դասի նյութին, այլ մենք մեր դասի նյութը վերցնում ենք եւ դասի նյութը փորձում ենք դարձնել կիրառական եւ դարձնել խաղ։ Այդպես մենք մեր հանգստությունը կունենանք, որ մենք մեր ծրագիրը կատարեցինք եւ բավականին լավ կատարեցինք, նաեւ կունենանք լավ ցուցանիշ, երեխան կլինի մոտիվացված։ Ստեղծել աջակցող նյութեր, զուգահեռ շատ կարևոր է, քանի որ դուք խաղ եք ստեղծում կամ օրինակ առկա խաղը կիրառում եք։ Կարևոր է, որպեսզի այդ աջակցող նյութերը խաղի բոլոր, որոնք որ անհրաժեշտ են, օրինակ տպված կամ ոչ տպված, ձեռքով կառուցած, կարող եք նույնիսկ տալ, որպեսզի երեխաները նախապատրաստական այդ խաղի աշխատանքները կատարեն։ Օրինակ ասենք երեխաներ այսօր խաղ ենք խաղալու, դրա համար եկեք դասապատրաստման ժամին փորձենք այդ բոլոր նյութերը նկարազարդել, որպեսզի հետո էլի խաղանք։
նախագծել խաղի կանոններ։ Խաղի կանոնները պետք է լինեն հստակ, քայլ առ քայլ եւ շատ Աթևիկ ջան, ներողություն եմ խնդրում, ինձ մոտ չի լսվում, ինչ կարող եմ անել։ Ձեզանից եմ։ Մնացածը բոլորը լսում են, կարող եմ մեկ հոգի Այո, լսում ենք, լավ, հասկացա։ Հրաշալի է լսվում։ Շատ լավ։ Հրաշալի։ Որպեսզի ժամանակ խանգարեմ ձեզ, մի բան էլ ես ասեմ։ Այս ընթացքում պետք է բոլորը ներկայան, ուղղակի որ Այո, խանգարում ենք բոլորիս, օրինակի խանգարում ենք։ Մի վարքյան, կխնդրեմ լուր անջատած ձայնը եւ անջատած վիդեոն լսենք, վերջացնենք, վերջում բոլորդ հարցի ժամանակ, այո, հարցերի ժամանակ ներկայանաք եւ նոր ձեր հարցը կհնչեցնեք։ Անխավ շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ, խնդրում եմ այդ կանոնները եկեք պահպանեք։ Եվ այդ ձայնագրես տարբերակով կլսեք հարցերը, ես իմ կոնտակտները տվել եմ, ինձ կտակ, եթե կունենաք։ Շարունակենք։ Նախագծել փուլում, ինչպես ասացի, մենք արդեն նախագծում ենք, այսինքն մեր հետազոտած հիմքի, որ մենք ունենք, հետազոտած հիմքը։ Այդ հետազոտած հիմքի վրա ավելացնում ենք անհրաժեշտ բոլոր պարագաները։ Նախագծում ենք, թե ինչ պարագաներ են պետք, ինչ քայլերով է լինելու, օրինակ լինելու է, ենթադրենք, մակարդակներով։ Առաջին մակարդակ պարզ, հետո հաղթահարեց երկրորդ մակարդակ բարդ, երրորդ մակարդակ շատ ավելի բարդ, եւ այդ մակարդակների համար մեզ անշուշտ պետք են առաջադրանքներ, եւ ավելի կարեւոր է, պետք է սահմանել այդ մակարդակները։ Այդ ամբողջը մենք կատարում ենք նախագծել փուլում, այսինքն երբ որ մենք այդ հիմքը, կաղապարը, միջուկը խաղի ունենք, նախագծելը լինում է կարծես թե իր կողքի նախշերը։ Եկեք խոսենք մարտահրավերների մասին։ Քանի որ մենք նախագծում ենք, այս նախագծման փուլում մենք նաև պետք է հասկանանք, թե որն է մեր մարտահրավերը խաղի։ Այն կարող է լինել ժամանակի մարտահրավեր, այսինքն ով շուտ ավարտեց, նա է օրինակ ավելի կարելի ասել հաղթողը։ Ճկունության մարտահրավեր, ով գտավ նոր ուղիներ, որոնք որ չկային առանձնացված, դա էլ դիմացկունության մարտահրավերը կարող է ժամանակի մարտահրավերների խիստ հակառակը լինի, այսինքն ստեղծեք ստրեսային եւ բարդ առաջադրանքներ, ստրեսային իրավիճակ, եւ այդ իրավիճակում տեսնեք, թե ով է դիմացկուն եւ ով որ ամենաերկարը դիմացավ, նա հաղթեց։ Բոլոր այս մարտահրավերները, որոնք որ նշված են, նմանատիպ խաղեր կան, վստահեցնում են, եւ կարելի է գտնել նմանատիպ մարտահրավերով գոնե մեկ օրինակ, որով որ դուք կարող եք նայել եւ ձեր խաղը կիրառել, ստեղծել։ Հիշողության մարտահրավեր, սա պարզ խաղեր են, որոնք որ հիմա նույնիսկ մի շարք գրախանութներում հայկական տարբերակներ դուք տեսել եք, օրինակ աշխարհագրությունից, երկիր մայրաքաղաք, կարդում են մեկ վայրկյան, մտապահում են եւ պատասխանում են։ Նմանատիպ խաղեր նույնպես օրինակներում կան։ Տրամաբանական, սրանք կարող են լինել puzzle, կարող է լինել պարզ quest, օրինակ, մի քայլից մյուս քայլ հանելուկային եւ վերահսկման մարտահրավեր, երբ որ մենք մեր խաղը հիմքը դրված է հասարակական համագործակցությունը եւ պետք է կարողանան յուրաքանչյուր երեխան պետք է կարողանա վերահսկի իրավիճակը։ Ահա, մենք այստեղ արդեն ունենք նախագծած խաղ։ Պետք է հիմա հենց այդ նախագծվածի վրա, այդ նախշերի վրա սկսենք ստեղծելը։ Այսինքն սկսենք աշխատել։ Մենք ունենք մեր անհրաժեշտ բոլոր առաջադրանքները, ունենք մեր ժանրը, մենք գիտենք ինչ խաղ է, մենք ամենակարևորը գիտենք մեր դասի նպատակը, մենք ինչ ենք սովորեցնում։ Դա կարող է լինել ոչ թե մեկ դասի նպատակ, կարող է լինել մեկ ամբողջ թեմա, որը որ անընդհատ ամեն օր մեկ-մեկ խաղի փոքրիկ էլեմենտներ եք ավելացնելու։ Օրինակ կարող է quest լինել, ամեն դասին quest-ի մի հանելուկ են իրենք առանձնացնում, որ թեմայի վերջում ամենավերջին այդ հանելուկով ամփոփեն ամբողջ թեման։ Տարբեր ձևի խաղը այն մեծ երևակայական դաշտն է, որ անverջ մտքեր կարող է ձեզ տալ եւ անverջ կարող է ձեզ ուրախացնել ձեր աշխատանքը, քանի որ մարդը երևակայելիս երևի ամենաերջանիկն է լինում։ Ստեղծել, այստեղ արդեն մենք ստեղծում ենք դիդակտիկ արտիստիկ նյութեր։ Եթե մենք նախագծման փուլում առանձնացնում ենք առաջադրանքները, ապա ստեղ մենք արդեն ստեղծում ենք այդ առաջադրանքները։ Այսինքն հնարավորության դեպքում մաքսիմալ պետք է դիդակտիկ լինի եւ արտիստիկ նյութեր լինեն։ Իսկ կարող է լինել երաժշտության ուղեկցմամբ, կարող է լինել տարբեր գունազարդված նյութերի ուղեկցմամբ։ Կարող է մենք նախագծում ենք համակարգչային պարզ խաղ։ Այդ դեպքում մենք գործ ունենք այլ դիդակտիկ եւ արտիստիկ նյութերի հետ։ Ստեղծել փուլում մի կարևոր ենթակետ կա՝ խաղի պատմություն եւ խաղի մեխանիկա։ Խաղի պատմությունը սա
իմ կարծիքով ամենակարևոր կետն է եւ շատ հաճախ այս կետը բաց է թողնվում մեր հիմիկվա ներկա օրինակ սեղանի խաղերի, որոնք որ կան վաճառքում կամ առհասարակ խաղերի, բացակայում է խաղի պատմությունը եւ այն ամենակարևոր ենթամասերից է ինչու, քանի որ երեխան եւ առհասարակ մենք բոլորս մենք երևակայող մարդիկ ենք եւ պետք է մեզ պատմություն մի ֆանտաստիկ երևույթ կամ մի ինչպես ասեմ, մի գրքի օրինակ դեպք, մի հատ գիրք ենք վերցնում եւ այդ գրքի հիման վրա ստեղծում ենք աշխարհ։ Օրինակ մենք ունենք գրականության ժամ, տվել ենք պարտադիր, որպեսզի կարդացվի ես եւ նան եւ այդ պատմության վրա ստեղծում ենք խաղ, որ ենթադրենք քայլերով այդ երեխաները փորձեն այնպես անել, որպեսզի այդ երկու զույգը փորձեն իրար հետ միանան կամ հակառակը։ Կախված ձեր մտածած խաղադասի նպատակից։ Պատմությունը պատմում եք երեխային, որ դուք բոլորդ գտնվում եք մի օրինակ կղզում, եւ այս կղզում չկա ոչ մի բան։ Այս կղզում ունեք մեկ օրինակ կողմնացույց։ Դուք բոլորդ ծովահեններ եք։ Ձեր խնդիրն է կարողանալ այս կղզուց դուրս գալ, գտնել ճանապարհ։ Եվ կղզին պատմում եք, թե ինչ տեսք ունի, եւ այս ձևով օրինակ ես հիմա հավաստիացնում եմ, ոտքի վրա եմ ձեզ օրինակ տալիս, այնտենց այդքան խիստ լավ ձևակերպված չի, բայց այս օրինակով օրինակ կարող եք դուք աշխարհագրության դաս ձևակերպեք։ Այնց ցույց տալով, թե կղզին ինչ տեսակներ ունի, ցամաք եւ ոչ ցամաքային տարածքները ինչ առանձնահատկություններ ունեն։ Եվ այդ պատմությունը, որ դուք տալիս եք, որպեսզի երեխան պատկերացնի ինքը ուր է գտնվում, որ ներկա պահին ինքը սենյակում չի, ինքը գտնվում է մեկ այլ տեղանքում, ստիպում է, որպեսզի երեխան մոտիվանա գա ձեր դաշտ, քանի որ իր համար արդեն դառնում է հետաքրքիր, նա արդեն ունի հիմք երևակայելու, նա արդեն ունի հիմք ինչ-որ այլ բան պատկերացնելու։ Ինչու ենք բոլորս փոքր ժամանակ խաղացել, օրինակ գետինը լավա է կամ գետինը ջուր։ Դա մի պարզ պատճառ է նրա, որ երեխան ինքը երևակայող է եւ ոտքի վրա խաղ հորինող է։ Փորձեք այդ պարզ բաներից, որոնք որ թվում է թե անիմաստ են, իրենք բացարձակ անիմաստ չեն, ստեղծեք խաղ, բայց խաղի պատմությունը պետք է այդ նմանատիպ պատմություն լինի։ Առանց դրա երեխային չեք կարողանա բերել խաղի դաշտ։ Երբ որ մենք խոսում ենք խաղ խաղալու մասին, շատ կարևոր մի կետ է ուզենալ խաղ խաղալը։ Մենք չենք կարող ստիպել երեխային, ով որ չի ուզում խաղ խաղալ, խաղից հաճույք ստանա, դա չի լինի։ Դա նույն ձևի չի լինում, երբ որ երեխան չի ուզում սովորի, երբ որ նա չի ուզում, մենք չենք կարող ստիպել, մենք պետք է փորձենք ցույց տալ, թե ինչքանով է իրեն դա պետք ու ինչքանով է դա գեղեցիկ, ինչքանով է դա հետաքրքիր։ Եվ նույն ձևի խաղի հետաքրքիր մասը դա դերերն են եւ պատմությունն է։ Զուգահեռ զուգակցվում է դիդակտիկ նյութերը, երաժշտությունը եւ այլ բաներ, բայց ամենակարևորը այդ միջուկը պատմությունն է։ Հետևաբար ստեղծենք պատմություն եւ պատմության շուրջ արդեն մեր դասի նպատակի շուրջ ստեղծենք պատմություն եւ մնացած քայլերը այստեղ խմբավորում ենք խաղը եւ խաղի մեխանիկան, այսինքն խաղի տեխնիկական մասը։ Թեստավորել։ Պարտադիր է խաղը թեստավորել, քանի որ խաղը դուք երբևիցե չգիտեք, կաշխատի այն թե չի աշխատի։ Թեստավորում ենք մեր միջավայրում, այսինքն ստեղծում ենք միջավայր, որը որ նման է ձեր դասարանին, կամ կարող եք նույնիսկ փորձել հենց դասարանում, էլի խնդիր չի թեստավորել մեկ անգամ դասարանում, դա ի վերջո այդ խաղը մնում է ձեզ տարիներ ու տարիներ, դուք անընդհատ իրեն կիրառելու եք։ Թեստավորում եք, ստեղծում եք փորձարկման միջավայր սկզբում, այդ միջավայրը որտեղ որ դուք թեստավորել եք։ Այսինքն դուք պատկերացնում եք, որ միջավայրի համար պարտադիր պետք է ենթադրենք համակարգիչ, պարտադիր պետք է գրատախտակ, պարտադիր պետք է որպեսզի նստարանները լինեն շրջանաձև դասավորված, կամ նստարան չլինի, երեխաները գետնին նստեն բարձերի վրա, չգիտեմ, ինչ որ դուք մտածել եք, ինչ միջավայր է։ Այդ միջավայրի նախատիպը հնարավորինս ստեղծում եք եւ առանձնացնում եք ինչ ակնկալող արդյունք ունեք, այսինքն, եթե ես հիմա տամ այս խաղի կանոնները, իմ ակնկալվող արդյունքն է, որ այս խաղի կանոններով երեխաները հաղթեն։ Իհարկե ոչ այսքան վերացական, շատ ավելի հստակ կետերով եւ փորձարկում ենք։ Այսինքն պետք է էլի թեստավորելուց առաջ մենք ունենանք այդ հիմքը, մենք պետք է իմանանք ինչ ենք մենք ակնկալում, եթե մենք չգիտենք ինչ ակնկալենք, թեստավորումը արդյունք չի տա։ Փորձարկում ենք, հասկանում ենք արդյոք հասանելի էր իրոք երեխաների համար բարդ եղավ թե հեշտ եղավ խաղը։ Եթե չէ, փորձում ենք բարելավել այդ խնդիրը, լուծում ենք եւ նորից թեստավորում ենք, տեսնենք արդյոք խնդիրը լուծվեց թե չէ։ Եվ վերջ, հենց այս բոլոր կետերի շուրջ դուք ունեք լավ դրված պլյուսիկներ, այսպես ասեմ, դուք ունեք պատրաստի տարբերակ։ Արդեն խաղը պատրաստ է։
Սկսում ենք կիրառել։ Կիրառում ենք ուսուցանող միջավայրում, գրանցում ենք արդյունքները, կարող եք նույնիսկ կանչել ինչ-որ մեկին դասալսում անցկացնի, որպեսզի տեսնի խաղը արդյոք հասանելի էր, խաղը արդյոք իմաստ ուներ, խաղը արդյոք դասի նպատակին համապատասխանում էր, թե ոչ։ Եվ աշակերտները եւ դուք գոհ մնացիք, թե չէ, ի վերջո կարևոր է, որպեսզի ուսուցիչը իր աշխատանքից գոհ մնա։ Գնահատում ենք վերջում, երբ որ մենք արդեն կիրառեցինք եւ մենք այդ ամբողջ ինֆորմացիան վերցրինք, մենք գնահատում ենք, հասկանում ենք, կարող ենք դա լինել հետեւյալ ձևով, երեխայից ուզենք անդրադարձ, կատարենք հարցում եւ սպասենք երեխայից պատասխաններ։ Անց ենք կացնում, գնահատում, երբ որ ասում եմ, ես հենց ակադեմիկ գնահատում նկատի չունեմ, նկատի ունեմ աշխատանքի ձեր խաղի գնահատում։ Դրա համար երեխայից հարցում եք կազմակերպում, թե արդյոք լավ էր, թե ոչ։ Կարող եք դուք հարցում կազմակերպել ինքներդ ձեզնից, գրեք օրինակ, արդյոք հեշտ էր խաղ ստեղծելը, թե չէ։ Ինչով էր բարդ։ Իսկ ինչու էր բարդ։ Այդ դեպքում գուցե այս խաղը ավելի հեշտ ձևով արժեր։ Ի վերջո չպետք է խաղը ձեր դասի խանգարի եւ չպետք է խաղը ձեզ համար ավելորդ գլխացավանք լինի։ Հակառակ այն պետք է ձեզ օգնի։ Եվ եթե խաղը գլխացավանք է, հետեւաբար խաղը սխալ է ձևակերպված եղել կամ շատ բարդ է ձևակերպված եղել եւ այդ պահին կարիք չկար այդքան բարդանալու։ Շատ մի կարևոր կետ կուզենամ ասեմ, քանի որ բոլոր ուսուցիչները ունեն հատկություն ամեն ինչ մաքսիմալ լավ անելու, ես կուզենամ նշեմ, որպեսզի խաղին այդքան մաքսիմալ ժամանակ տրամադրեք, բայց մի տանջեք ձեզ, քանի որ ի վերջո խաղը պետք է ձեզ գոհացնի եւ ձեր գործը հեշտացնի, ոչ թե խանգարի։ Երբ որ այս ամեն ինչը կատարեցիք, վերլուծել, բարելավել, այդ կարևոր քայլերի հաջորդականությունն է։ Ունեցանք նյութը, վերլուծում ենք։ Անդրադառնանք կրթական խաղերի 5 հիմնական էլեմենտներին։ Առհասարակ խաղերը, եթե այս կրթական բառը հանենք, ունեն այս բոլոր 4 հիմնական երևույթները, որոնց մի մասին մենք հիմա մի փոքր առաջ անդրադարձանք։ Կրթական խաղերի հիմնական այդ միջուկը մեր մանկավարժությունն է։ Երբ որ կա մանկավարժ կողքին, երբ որ կա մանկավարժական մոտեցումներ, մեթոդներ, խաղը դառնում է կրթական միանգամից։ Առհասարակ կրթական խաղ չընդունենք այն խաղը, որը որ ուսուցանում է, որտեղ բոլոր խաղերն էլ ուսուցանում են։ Նմանատիպ խաղ չկա, որ չուսուցանի, նույնիսկ երբ որ երեխան համակարգչի դիմաց մեքենայի է քշում, դա էլ է ուսուցանում։ Երեխան սովորում է իրոք իսկական կյանքում հետագայում արագությունը հասկանալ, թե ինչքան պետք է օրինակ պտտացնի իր օրինակ վահանակը, որպեսզի կարողանա ճիշտ պտտվի կամ ֆիզիկա է սովորում, արագություն է սովորում։ Բոլոր խաղերը ինչ որ մի տար ունեն գոնե, որը որ սովորացնող է։ Խաղի հիմքը նաև դա է, որ սովորում ես։ Բայց կրթական խաղը դա այն խաղն է, որտեղ կա մոդերատորի, որտեղ կա մանկավարժի դերը, որտեղ կա ուսուցման պլանի հիման վրա ստեղծված խաղ։ Դա է կրթական խաղ։ Այն կարող է լինել ֆորմալ եւ ոչ ֆորմալ հարթակներում եւ ֆորմալ հարթակների համար ստեղծման մասին մենք խոսեցինք, ստեղծում եք դասի նպատակ եւ հարմարեցնում եք դասի նպատակին խաղը, ոչ թե հակառակը։ Մնացած կետերը մեզ մոտ էսթետիկա, պատմություն, տեխնոլոգիա, մեխանիկա։ Մեխանիկան մեզ մոտ է տեխնիկական բուն հատվածն է խաղի կառուցվածքը։ Ինչից է խաղը կառուցված, ինչ կանոններ ունի, ինչպես է խաղը կառավարվում, որոնք են խաղի նպատակները։ Կներեք, կխնդրեմ անջատեք հիմա, որպեսզի վերջացնենք եւ անցնենք քննարկմանը։ Խաղի կառավարում, ինչպես եք դուք խաղը կառավարում, կամ գուցե խաղը ինքնուրույն կառավարվող մի մաս է, հա, ինքը սեղանի խաղ է, ինքը իր կանոններով կառավարվում է։ Մարտահրավերներ, ընտրում եք, որ մարտահրավերն է ձեզ մոտ, դիմացկունություն է, թե ժամանակ է, թե հիշողություն է, ինչ տեսակի մարտահրավեր է։ Կատարողականությունը, գրանցում եք երեխաների, նայում եք, թե երեխաների կատարողականությունը այս մեխանիկայի դեպքում, այս խաղի դեպքում քանի տոկոս է լինելու, քանի տոկոս է երեխան խաղալու, քանի տոկոս է ավելի շատ առաջադրանք կատարելու, որովհետև պետք է այդ բալանսը տիրի։ Եվ կանոնները պետք է լինեն բարձր, հստակ, կարող են շատ բարդ խաղի կանոններ լինեն, երբ որ խոսում ենք տարիքային առանձնահատկությունների մասին, այստեղ մենք կարող ենք արդեն բարձր տարիքում ավելացնել որոշակի նոր կանոններ, որոնք արդեն կլինեն հիմնված այդ տարիքային խմբի վրա։ Օրինակ, մեծ տարիքով երեխաները մեծ հաճույքով կարող են ստրատեգիկ եւ այդ ստրատեգիկ մտածողություն, որը որ հիմա շատ է պրոպագանդում եւ ասում, մեծ տարիքում կարող են երեխաները ստրատեգիկ խաղեր խաղալ։
Օրինակ դուք հասարակագիտություն եք անցնում կամ անցնում եք պատմություն, պատմության առարկայի ուսուցիչ եք, ստեղծում եք պատմական ստրատեգիկ խաղ կամ մաթեմատիկայի ուսուցիչ եք, ստեղծում եք գիտական մի ստրատեգիկ խաղ, որտեղ օրինակ խաղացողները մաթեմատիկոսներ են եւ պետք է ուսումնասիրեն այս մի դեպքը, գծեն գրաֆիկ, հասկանան արդյունքը։ Տարբեր կանոններ, բայց մեծ տարիքում ավելացնում եք ավելի այդ հոգեբանական ասպեկտները, որտեղ որ գերակշռում է ստրատեգիկ եւ առաջ նայելու, կանխատեսելու քայլեր։ Փոքր տարիքում նմանատիպ ստրատեգիկ խաղեր օգտագործելը ավելի ցանկալի է, ավելի քիչ կիրառել, շատ ավելի լավ է հիմքը դնել թիմային խաղերի վրա, ավելի շարժողական, ավելի պարզ ձևակերպված, ավելի սիմուլյացիոն։ Մեծ տարիքում կարող եք շատ ավելի բարդ սիմուլյացիոն խաղեր ստեղծել, օրինակ մի պարզ օրինակ կարող եմ տալ, երբ որ համալսարանների ավարտական աշխատանքներում մենք տեսնում ենք, որ կան տարբեր բիզնես սիմուլյացիոն խաղեր։ Այսինքն, որպես ավարտական աշխատանք համալսարանի ուսանողը իր երևակայական բիզնեսի վերլուծությունն է ներկայացնում։ Եվ այդտեղ մրցակցությունն եք տեսնում ես ինչպես են երկու տարբեր կազմակերպություններ իրար դեմ մրցակցում կամ ինչպես իրենք իրար հետ համագործակցում են։ Մեծ տարիքում կարելի է նմանատիպ աշխատանք կատարել։ Էսթետիկա, խաղի միջավայր, դերեր, այստեղ արդեն այդ կարևոր փոքրիկ նախշերն են խաղի, ինչ զգացողություններ, ինչ են զգալու երեխաները խաղալուց։ Օրինակ մի հետաքրքիր խաղի մեխանիկա կարող եմ ասել, մեծերի համար է այդ խաղը հիմնական ստեղծված, իդեպ կարող է մեծ դասարանում երեխաները խաղալ, ստեղծում եք կյանքի միջավայր, որտեղ որ տարբեր ռասաներով մարդիկ են եւ ամեն մի ռասան իր առանձնահատկությունն ունի։ Օրինակ մեկը հարուստ է, մեկը աղքատ է եւ մեկը շատ ավելի հարուստ է մյուսներից կամ միջին խաղն է։ Եվ փորձում եք այդ առանց ասելու թե ով որ խավի ներկայացուցիչը ձեր պահվածքով ցույց տալ թե ինչպես է փոխվում աշխարհի ընկալումը եւ աշխարհը ինչպես է փոխվում նման մարդկանց մոտ։ Կամ կարող եք ըստ եթե մեծ տարիքում աշակերտների հետ գործ ունենք, ովքեր դժվարանում են ընտրել իրենց մասնագիտությունը, մասնագիտության խաղեր խաղաք։ Այսինքն ստեղծեք աշխարհ սիմուլյացիա, որտեղ ամեն մեկը ընտրելու է մասնագիտություն եւ այդ մասնագիտության մեջ կատարելու է որոշակի մի աշխատանք։ Ավելացնում եք այստեղ միջավայրը, որը որ կարևոր է եւ խնդրում եմ այստեղ միջավայրի մեջ կարող եք չկենտրոնանալ հենց պատերի գույնի կամ արդյոք այդտեղ եթե բժշկի սենյակ է առկա են տարբեր բժշկական սարքավորումներ թե ոչ։ Կարող է հասարակ դասի սենյակ լինել մի 2 տարեր պարունակող։ Պարտադիր չի այդքան ջանք թափել, քանի որ ելի եմ ասում մարդիկ երևակայող են, իրենք կարող են նկատել այդ պահին խաղի ժամանակ ամենապարզ գրատախտակը իր համար դառնա օրինակ համակարգիչ, որտեղ դա կարող է աշխատել։ Պատմություն։ Պատմությունը ինչի համար է մեզ անհրաժեշտ։ Նախ երևակայություն, երկրորդը միջանձնային շփում։ Պատմությունը ստեղծում է այդ հասարակությունը, որը որ մեր աշխարհում կա, թե ինչպես մենք պետք է շփվենք։ Պատմություն ստեղծելու համար պետք է ունենանք սցենար, թե ինչ սցենար է, գործողություն, ինչ գործողություններ են կատարելու, քանի որ մենք պատմությունը 4 ցամաք չենք ավելացնում, չէ՞, մենք չենք ասում դուք օրինակ ծովահենները կղզիում պետք է դուրս գաք, դրա համար պետք է կատարեք օրինակ մաթեմատիկական գործողություններ։ Սա խաղը չի դարձնի խաղ, սա կդառնա պարզապես պատմության հետ կապվող ինչ-որ մի առաջադրանքի մոտեցում։ Դրա համար պետք է գործողությունները, որոնք որ դուք տալիս եք, լինեն նաև խաղի մեջ։ Այսինքն տրամաբանական, որ օրինակ ծովահենը ինքը պետք է, չգիտեմ, դրա դեպքում եթե մենք մաթեմատիկա ենք դասավանդում, կարողանա հասկանա թե ինչ հեռավորության վրա է, ինչ չափի պետք է պատրաստի օրինակ նավը կամ նավը ինչ երկրաչափական կառուցվածք ունի ենթադրենք։ Շատ մի պարզ օրինակ հիմա մտքիցս եկած եւ տալիս ենք ազատություն։ Կարող եք դուք մի թեթև կառուցել պատմություն եւ մնացածը տալ իրենց, որ իրենք երևակայեն, իրենք փորձեն իրենց դերի մեջ այդ վարժությունը կատարելուց նաեւ ազատ այդ պատմության մեջ իրենց լուման ունենան։ Տեխնոլոգիան, այստեղ տեխնոլոգիան մեզ մոտ նյութեր, վարժություններ, արդյունքներ եւ միջավայրի հարմարեցում, այսինքն ամբողջ տեխնիկական հատվածը, որը որ կա։ Էսթետիկը մեզ մոտ այդ զգայական մասն է, տեխնոլոգիականը խիստ տեխնիկական գործիքներ, ինչ արդյունքներ, ինչ միջավայր է, մի փոքր ավելի չոր ենթակետ է։ Եվ մանկավարժություն։ Այստեղ առանձնացրել եմ ենթակետեր մանկավարժության, որոնք որ խաղերի գրեթե բոլոր մեծամասնությունը խաղերի այս մանկավարժական ենթակետեր ունեն։
Դրանցից մեկը behaviorism-ն է, որը ճիշտ ասած հայերեն համարժեք թարգմանություն ես հենց տերմին որպես չգտա, բայց կարող ենք իրեն անվանել վարքագծային օրինակ հոգեբանություն, մի բան, որը որ ուսումնասիրում է երեխայի վարքը, երեխայի վարքային եւ էմոցիոնալ հուզական, նաեւ մի փոքր հոգեբանական ֆակտորները։ Կոգնիտիվիզմ իմացական հատված, այսինքն մանկավարժության մեջ, երբ որ մենք խոսում ենք խաղ որպես մանկավարժակ կրթական խաղ իր մանկավարժական էլեմենտով, մանկավարժական էլեմենտները այս սրանք են։ Կոգնիտիվիզմը, երբ որ մենք նայում ենք իմացական մակարդակը երեխայի եւ փորձում ենք ստեղծել այդ իմացական տարեր ունեցող կանոններ կամ ինչ-որ տեխնիկաներ խաղի մեջ։ Կառուցողական կամ կոնստրուկտիվիզմ, որը որ խաղերի նույնիսկ ոչ հենց դպրոցական կրթական խաղերի մեջ կա, կառուցողական հատվածը, երբ որ գիտելիքի վրա փորձում ես դու կառուցես կամ փորձիդ վրա փորձում ես հասկանաս ինչ է կատարվում, նախագծային, երբ որ ինչ-որ մի բան պետք է նախագծես եւ հետազոտահիմն ուսուցում։ Այս բոլոր տերմինները կարծում եմ որպես մանկավարժ ձեզ ծանոթ են, բայց մանկավարժական խաղի մեջ սրանք որպես էլեմենտներ են, որոնք որ կարող եք դուք օգտագործել քաջորեն եւ հիմնվել դրա վրա։ Հիմա ինչ կարող եք անել դուք հենց վաղվանից։ Ինչ ենք մենք անում վաղվանից։ Քանի որ մեզնից գրեթե մեծամասնությունը չի ունեցել փորձ խաղեր ստեղծելու կամ ունեցել է եւ շատ քիչ, խորհուրդ եմ տալիս սկսել ամենապարզից, այսինքն առարկան սկզբում առանց խաղ մտցնելու փորձեք առարկան դարձնել գործնական։ Այսինքն առարկայի մեջ ավելացնեք կյանքում հենց խաղում անհրաժեշտ տարեր, քանի որ երեխան դպրոցը ավարտելիս նա պետք է ձևավորի նաև այդ կենցաղային հմտությունները, պարզագույն հմտությունները որպես մարդ արարած, այսպես ասած գոյատևելու հմտությունները։ Փորձեք այդ առարկան, որ 4 ցամաք գրքերով տրված է, դարձնենք գործնական, բերենք գործնական հարթակ։ Հարմարեցնենք կրթական խաղերը։ Արդեն երբ որ մենք ունենք գործնական նյութեր, կներեք, մենք ընդհանուր 15 րոպե ունենք ավարտել։ Այո, ես վերջացնում եմ հիմա, շնորհակալություն։ Հարմարեցնենք արդեն երբ որ մեր նյութը լրիվ գործնական է, մենք գիտենք, որ տեսական հատվածի գերակշռող հատվածը նաև գործնական է, այսինքն երեխան այդ կարելի ասել կիրառում է կամ նույնիսկ վերլուծում ստեղծում է, մենք կարող ենք խոսել խաղերի մասին։ Արդեն դժվար չի լինի խաղը բերել մեր դպրոցական հարթակ։ Ինչ ենք անում, մենք արկա խաղերը, որոնք որ արդեն մեզ ծանոթ են, կիրառում ենք դասարանում։ Այսինքն չենք ստեղծում խաղեր, դեռևս փորձում ենք մեր ունեցած խաղերը, որոնք որ մենք գիտենք, կամ որոնք որ մենք չգիտենք, բայց կարող ենք գտնել եւ ուսումնասիրել, հարմարեցնում ենք ըստ մեր լսարանի, ըստ մեր առարկայի։ Դրանք կարող են լինել ոչ թե հենց բուն ոտից գլուխ խաղ, այլ խաղի որոշակի էլեմենտներ նույնիսկ։ Երբ որ դա կիրառեցինք եւ կիրառեցինք նույն այն քայլերով, որոնք որ մենք նշեցինք նախկինում, թեստավորելով, նայելով, հետազոտելով, տեսնելով ինչ դուր եկավ, ինչ դուր չեկավ, մենք արդեն կարող ենք կիրառել հենց հայտնի խաղեր դպրոցական միջավայրում։ Կարող են լինել օրինակ հենց սեղանի խաղեր, կարող են լինել տարբեր բակային խաղերի ինչ-որ էլեմենտներ, որոնք որ մենք կարող ենք մտցնել լսարան, օրինակ երեխային սովորեցնում ենք ֆիզիկայի, ընդհանրենք իմպուլսի պահպանման օրենք եւ փորձում ենք բիլիարդ խաղալ կամ ցույց տալ, թե ինչպես է մի գնդակը մյուսին խփում այդ խաղի միջոցով։ Դպրոցական միջավայրում փորձում եք պարզ փոքրիկ մի մոդել խաղի ստանալ ձեր հայտնի խաղից։ Փորձարկեք կրթական խաղը եւ ամենակարևոր կետը, ես ներկա պահին տեսեք չեմ ասում խաղ ստեղծելու մասին, քանի որ դեռ մի մեծ խնդիր է այդ խաղը արկա խաղերը կիրառելը եւ իհարկե խաղալ այստեղ խաղալ նկատի ունեմ, որպեսզի ուսուցիչը հետ ինքը խաղա, այսինքն ունեցեք ձեր մեջ այդ ցանկությունը ընտանիքում, ընտանիքի անդամների հետ, կամ թեկուզ ինքնուրույն համակարգչի դիմաց, խաղալ հետաքրքիր ուսուցանող խաղեր։ Այդ խաղերը ձեզ կօգնեն հասկանալ խաղի մեխանիկան ավելի լավ, քանի որ այս տեսական նյութը տեսական է, բայց խաղի մասին տեսությունը մի փոքր նույնիսկ ծիծաղ է առաջացնում, եթե չխաղաս։ Պետք է խաղաք, որպեսզի հասկանաք ընդհանուր ինչպես կարող եք դուք նմանատիպ բան ստեղծեք, զգաք այն։ Շատ խաղացեք, քանի որ եթե դուք շատ խաղացեք, դաջույքը կստանաք խաղի, նաև երեխան էլ հանգիստ կլինի, որ ուսուցիչը նույն մակարդակի վրա է իր հետ։ Սրանից հետո արդեն, երբ որ այս բոլոր կետերը դուք վստահաբար արդեն անցել եք կամ նույնիսկ
Կարող եք Անչա միկրոֆոն անջատված։ կներեք ձեր ձայնը լսվում է։ Եթե կարող եք անջատել, շնորհակալ կլինեմ։ Վերջ, սրանից հետո կարող ենք մենք ստեղծել խաղ։ Արդեն մենք կարող ենք մտածել, ինչպես մեր դասի ծրագրի հիման վրա ստեղծել կրթական խաղ։ Այսքանը